Մենք կիսել ենք գները։ Այսուհետ բաժանորդագրվեք կես գնով։ Դուք դիտում եք հեռանկարը։ Հեռանկարի տաղավարում է վիրուսաբան Հովակիմ Զաքարյանը։ Շնորհակալություն, պարոն Զաքարյան։ Կորոնավիրուսի հետ կապված մասնագետները Հայաստանում զգուշավոր լավատեսություն են արտահայտում։ Դուք կիսում եք այդ լավատեսությունը։ Գիտեք ինչ, վերջին ժամանակաշրջանում կա որոշակի այսպես նվազում դեպքերի քանակի, բայց կարևորը այստեղ մի հանգամանք, որ նաև ընդհանուր թեստերի քանակն է նվազել։ Եթե մենք ունենք շրջան մոտավորապես հունիսի սկիզբ մինչև հունիսի վերջ, երբ որ օրեկան 2000 նույնիսկ 2500 թեստ էինք անում, այսօր այդ թեստերի ընդհանուր քանակը 1000-ի շուրջ է, եւ բնականաբար նաեւ դրական դեպքերի քանակն էլ է քիչ։ Եթե քիչ եք թեստավորում, շատ մեծ է հավանականությունը, որ դրական թեստ դրական պատասխանները փոքր կլինեն, բայց ընդհանուր շատ այսպես զգուշավոր կարելի ասել, որ կա նվազում, ավելիշտ ոչ թե նվազում, այլ այսպես ավելի կայունացում են նկատվում։ Այդ պիկը կարծես թե առաջին անցանք, երբ որ 700-ից ավել դեպքեր գրանցվեցին, ընդ որում մի քանի անգամ, հիմա մոտավորապես այսպես պլատոյի հարթավայրի վրա ենք գտնվում։ Ես հուսով եմ, որ աստիճանաբար դա էլ ավելի կգնալով կնվազի, բայց ցավոք ստի դերևս դրական տոկոսը, թե ամեն օր թեստերի քանի տոկոսն է դրական, բավական բարձր է, 25%-ից ավել է։ Հետևաբար պետք է շատ զգուշավոր ուրախություն ցուցաբերել։ Այսինքն հարաբերակցությունը թեստերի եւ վարակվածների, ինչպես կար 25-30%, այդպես էլ մնաց։ Ըստ էության, այո, վերջին 2 ամիսը մենք անթա տեսնենք այդ 25-30%-ի միջև է անթա տատանվում, եւ հիմա էլ նույն այդ թվերն են, որ մենք ունենք, ընդ որում այսօր 71 թե 72 դեպք էր, եթե 73 եւ 714 թեստ ընդամենը։ Այո, 73 էր, բավական ցածր էր, եւ բայց թեստերի արված թեստերի քանակն էլ քիչ էր։ Կիրակի օրով Այո, ընդհանուր առմամբ, եթե նկատեք, կան շաբաթվա կտրվածքով 1 օր, երբ որ շատ քիչ է այսպես արվում, հավանաբար դա ուղղակի անձնակազմի հանգստյան եւ պայմանների ախտահանման պատճառով է, բայց ընդհանուր այդ դրական թեստերի քանակը դեռևս մնում է բավական շատ։ Ես խոսել եմ առողջապահության միջազգային կազմակերպության, համաշխարհային կազմակերպության, հա, չինովնիկների հետ, նրանք ասում են ընդհանուր առմամբ որքան շատ թեստ, այդքան լավ։ Բնականաբար, որտեվ դա տալիս է հնարավորություն հասկանալ, ինչպիսի պատկեր ունենք տվյալ տվյալ քաղաքում կամ ամբողջ երկրում, եթե մենք ունենայինք ռեսուրսներ, հնարավորություն ամբողջ 3 միլիոն մեր ազգաբնակչությանը թեստավորելու, մենք միանգամից կստանայինք ընդհանուր պատկերը։ Եվ իհարկե, այստեղ ցավով պետք է նշեմ, որ ըստ էության վերջին 2 ամսվա կամ 3 ամսվա կոնե կտրվածքով մենք այդպես էլ չհասանք նրան, որ թեստերի, օրեկան թեստերի քանակը էապես աճի, 2000-2500-ից ավել չեղավ, որը իհարկե 2 պատճառ ունի. առաջինը մարդկային ռեսուրսներ չկան, մասնագետներ, եւ երկրորդը տեխնիկական նաեւ ռեսուրսներ չկան, որովհետեւ թեստ անել դա միայն թեստերը չէ, որ պետք է ունենաս, այլ նաեւ ամբողջ այդ տեխնոլոգիական շարքը պետք է ունենաս, որ վերջում արդյունքը ստանաս։ Հուսով եմ, որ գոնե մոտ ապագայում դրա վրա մեծ ուշադրություն կդարձվի, որովհետեւ արագ եւ շուտ թեստավորումը գլխավոր նախապայմաններից մեկն է, եթե ուզում ենք հաջողությամբ պայքարել որևէ մի վարակային հիվանդության դեմ։ Ես այդպիսի մի տեսություն եմ լսել, որ որքան արտահայտված են ախտանիշերը, այդքան լավ, որովհետև եթե ասիմպտոմ է անցնում, դուք չգիտեք մարդը վարակակիր է թե չէ, եւ նա հնարավորություն ունի առանց մեկ ուսանալու վարակելը։ Դուք համաձայն եք այդ տեսությանը։ Բնականաբար շատ տրամաբանական է դա, որովհետև կլինիկական դրսևորումը տվյալ հիվանդության տալիս է հնարավորություն առաջին հերթին իհարկե իմանալ, որ այս մարդը իրոք հնարավոր է վարակված է, եւ դրանից հետո թեստավորել եւ տեսնել, եւ դրանից հետո արդեն մարդը կմեկուսացվի եւ չի տարածի, բայց ասիմպտոմատիկի հետ կապված այս կորոնավիրուսի հիվանդության գլխավոր խնդիրներից մեկը հենց դա է, որ ասիմպտոմատիկ մարդիկ կարող են տարածել վարակը։ Եթե ժամանակին մյուս կորոնավիրուսների պարագայում չկար որևէ գիտական հստակ ապացույց, որ ասիմպտոմատիկ մարդիկ տարածում են հիվանդությունը, սրա դեպքում դա արդեն ապացուցված է, եւ համաճարակաբանական տեսակետից նաեւ խնդիրը շատ ավելի բարդանում է, երբ որ այ
իրենց ասիմպտոմատիկ մարդիկ չնայած չեն դրսևում որևէ մի սիմպտոմ, բայց իրենք միևնույն ժամանակ վարակ են տարածում եւ լուրջ կարող են վարակի օջախներ հանդիսանալ։ Կա բացի այդ հարաբերակցությունը թեստերի եւ վարակվածների, կա նաեւ R-թիվը, թե մարդը, մեկ մարդը քանի հոգի է վարակում, եթե մեկից քիչ է, ապա լավ է, եթե մեկից շատ է, ապա վատ է։ Հիմա մեր մոտ ինչպես է։ Մեր մոտ ես վերջին շրջանում հաշվարկը չեմ արել, բայց դատելով դրական թվերի ավելացմանը մնում է դեռևս մեկից բարձր։ Եվ ըստ էության, քանի մենք ունենանք նոր դեպքեր, մեծ քանակի նոր դեպքեր, դա նշանակում է դեռևս մեկից բարձր է, բայց սա իհարկե ստույգ հաշվարկի թեմա է, այսինքն կան հստակ մեթոդաբանություն, որով հնարավոր է դա հաշվարկել։ Կարծում եմ մեր հիվանդությունների վերահսկման ազգային կենտրոնը, իրենք ունեն հաշվարկ, առած կարող են տրամադրել դա։ Մենք լավ ենք պահպանում կանոնները, այդ բոլոր հայտնի կանոնները, եւ դրա համար են պլատոյի վրա դուրս եկել, թե ինքն իրեն է այդպես ստացվել։ Հավանաբար մի քանի գործոններ կան իրականում, ասել որ մենք շատ լավ ենք պահպանում, դա իհարկե այսպես մի չափազանցություն կլինի, որտեղ եթե ուշադրություն եք դարձնում, մենք կանոններից ամենաշատը մեկի վրա ենք ուշադրություն դարձում, դա դիմակ կրելը, հավանաբար սա երևի ամենահեշտ կանոնն է համարվում դրա համար, բայց չէ որ կան այնտեղ բազմաթիվ մի քանի այլ կանոններ, մասնարարապես սոցիալական հերավորությունը պահպանել, աշխատանքային միջավայր անընդհատ մաքուր պահել, օդափոխման մասին մտածել եւ այլն, որքանով են դրանք իրականացվում, ես կասկածում եմ, հատկապես երբ որ տեսնում եմ թե խաունտներում ինչպիսի կուտակումներ են եւ ոչ մեկ դա չի վերահսկում։ Ինչու ենք մենք դուրս եկել այսպիսի կայուն վիճակի, բացատրությունները մի քանիսը կարող է լինել, թիվ 1 բացատրությունը այն, որ այո, ամեն դեպքում կանոնների այսպես խստացումը եւ հսկողությունը տալիս է իր դրական արդյունքը։ Երկրորդ պատճառը կարող է լինել այն, որ հիմնական թիրախմբերը, որոնք վարակը կարող էին տարածել, նրանք արդեն վարակված են եւ աստիճանաբար կրկնակի վարակների դեպքերը քանի որ շատ քիչ են ընդհանրապես, բայց կան, եւ քանի որ այդ հիմնական օջախ խմբերը արդեն անցել են վարակով, դրա համար հիմա վարակի քանակը նվազում է կամ կայունանում է, որտեւ ամեն դեպքում մեր շրջապատում կան խոցելի խմբեր ոչ թե առողջության տեսակետից, այլ վարակվելու հավանականության տեսակետից, այն մարդիկ, որոնք ամենաշատն են շփվում ուրիշների հետ։ Եվ եթե այդ մարդկանց խմբերում վարակը շատ արագ տարածվում է եւ իրենք արդեն ըստ էության վարակվել լավացել են, հավանականությունը, որ նրանց միջոցով կտարածվի այդ վարակը երկրորդ կամ երրորդ անգամ, շատ ավելի էապես քիչ է լինում, եւ դրա համար նաեւ կարող է այդպես կայունանալ։ Եթե դուք երեք լինեիք Սևանում, ես բնականաբար չէի եղել, մենակ կադրերն եմ նայում, հա, լուսանկարները, հազարավոր մարդիկ, չեմ սխալվի, եթե ասեմ հազարավոր մարդիկ իրարքիդ մտած, կոպիտ ասած, քեֆ են անում առանց որևէ դիմակի։ Մարդիկ ասում են, դե բացօթյա է, եթե բացօթյա է, վեճ կա, չէ՞, բացօթյա պետքա դիմակ կրել, թե չէ։ Գիտեք ինչ, այստեղ նույնիսկ եթե իրենք բոլորը դիմակով լինեին, սա նորից դիմակը, նորից պետք է հիշեցնել, որ պաշտպանության միջոցներից ընդամենը մեկն է, մյուս միջոցները նույնպես պետք է պահպանել, այդ հեռավորությունը, չթողնել, որ մարդկային կուտակումներ լինեն, հա, հետևաբար եթե նույնիսկ բոլորը այդ միջոցառման մասնակիցների դիմակով լինեն, սա դեռևս չի նշանակում, որ այդ միջոցառումը ինքնին կազմակերպել արդարացված էր այսպես համաճարակային իրավիճակում, ցանկացած մարդկային կուտակ ակումներ այս շրջանում, երբ որ մենք դերևս համաճարակի մեջ ենք գտնվում, դրանք շատ վտանգավոր են, դա բոլորը նույնիսկ ռեսպիրատոր մասկաներով լինեն, որովհետև նույնիսկ այս մասկաները, այդ թվում եւ ռեսպիրատոր 100% անվտանգություն է, շնչարական դիմակներ են N95, մերը հիմա ռեսպիրատոր չի, մերը սովորական բժշկական դիմակներ են, N95 եւ մյուս տեսակի դիմակների մասն է խոսքը, որոնք ֆիլտրեր ունեն, նույնիսկ իրենք մեջտեղ կլոր բան, ահա, նույնիսկ իրենք 100% անվտանգություն չեն ապահովում, եւ սա պետք է միշտ հիշել, կան մի քանի կանոններ, այդ կանոնները բոլորը պետք է հետևեն, եւ այդ կանոնների ամբողջական իրագործումն է, որ հնարավորություն է տալիս նվազեցնել ռիսկերը։ Աշխարհի տարբեր երկրներում շատանում է եւ որոշ երկրներում հիմա նորից տագնապ են հնչեցնում, ի՞նչն է պատճառը, կա ինչ-որ օրինաչափություն այստեղ։ Բնականաբար
Koronavirüsün masin karlı moranal miyin yer kudep kum kam yete global ambuç penaktüçüna yer kargın divarak vele lavatsele yev kırknaki varak nereyle ves çenlinom kam yete ambuç global az kapınaktüçüna yer kargın di patvast vele yev uni arten kayun immunitet. Menatsat bolor paraganerum ayn yer kırnere vorunk zamanakavur haçoğutyun zerk beretsin unetsan tvere motetsan 0-in kam şat չնչինային իրենց մոտ անպայման այդ վարակը կարող է վերադառնալ հենց այն պահից, երբ որ իրենք սկսում են սահմանները բացել, երբ որ իրենք սկսում են այդ համաճարակային կանոններին խստորեն չհետևել այլևս, այսինքն երբ որ ազգապնակությունը սկսում է թուլանալ, հանգստանալ, եւ սա անպայման նորից վերադառնում է այնքան ժամանակ, մինչեւ իմ այս նշած երկու կետերից որևէ մեկը չի լինելու։ Տեսեք, նույն Վրաստանը, այն որ մենք անտարի մասին օրինակն ենք մենք բերում, ես վստահ եմ, որ եթե իրենք բացեն սահմանները տուրիստների պատճառով, վաղ թե ուշ ունենալու են լուրջ խնդիրներ, որովհետև անհնար է խուսափել վիրուսի տարածումից, ինչքան էլ դու խիստ կանոնները իրականացնես, հատկապես եկա տուրիստների մեծ խոսք. Տեսնում ենք նմանատիպ իրավիճակ Իսպանիայում, տեսնում ենք Մոնտենեգրոյում, Հունաստանում, այսինքն երկրներ, որոնք անցան առաջի ալիքը, թվում է թե մեծ հաջողություն ունեցան, բայց հիմա վիրուսը վերադառնում է, որտեղ զգալի բնակչության մի զգալի մասը դեռևս չի վարակվել, հետևաբար շատ զգայուն է վարակի նկատմամբ։ Նրանք երկընտրանքի առաջ են կանգնած, հա, սպանել տնտեսությունը, որի մեծ մասն է կազմում զբոսաշրջությունը, հա, ձեր նշած երկրների, թե սպանել մարդկանց, երևի ավելի լավ է տնտեսությանը վնասել, քան մարդկանց, չէ՞։ Գիտեք ինչ, շատ կարևոր է իհարկե գտնել այդ բալանսը, հասկանալ ինչպես առաջ գնալ նման իրավիճակում, առնվազն այնքան ժամանակ, մինչև չկա գոնե պատվաստանյութ կամ ամբողջ բնակչությունը չի վարակվել, բայց տեսեք, կարանտինը շատ կարևոր է մի բանի համար, դա տալիս է ժամանակ, հնարավորություն քո ռեսուրսները մեծացնելու, քո ենթակառուցվածքները մեծացնելու, քո բժշկական հնարավորությունը մեծացնելու, եւ դրանից հետո արդեն կարող էր դիմագրավել այն դժվարությունները, որ երկրորդ, երրորդ կամ այլ ալիքներով կգար։ Հիմա որքանով են այդ երկրները մեծացրել իրենց ենթակառուցվածքները, ես տեղյակ չեմ, բայց ըստ էության այդ 2-3 ամսվա տնտեսական այդ լոկդաուն կոչվածը հենց դրա համար էր պետք, որպեսզի իրենք ժամանակ շահեին, կարողանային այդ ենթակառուցվածքները ստեղծել, նույնը նաեւ մեզ Հայաստանին է վերաբերվում։ Այսինքն այդ 2-3 ամիս կամ ավել հիմա կարանտինի մեջ կամ արտակարգ դրության մեջ գտնվելը մեկ գլխավոր նպատակ պետք է ունենալ՝ թվերը քչացնելու եւ միևնույն ժամանակ ենթակառուցվածքները բարելավելու առումով, թե հիվանդանոցները, թե այդ դիագնոստիկ միջոցները, որով հնարավոր կլինի շատ ավելի արագ եւ ավելի շատ մարդկանց ուրեմն դիագնոզի ենթարկել։ Այսինքն իսկ մեր վիճակը այդ առումով որ էտապի վրա ենք, այսպես ասած։ Հիվանդանոցների առումով ես որևէ բան չեմ կարող ասել, հավանաբար պատկան մարդիները ավելի լավ կմեկնաբանեն, բայց դատելով թե ամեն օր մենք որքան թեստավորում ենք, դիագնոզ ենք անում, ըստ էության վերջի 2-3 ամսվա ընթացքում շատ մեծ դրական փոփոխություններ չեն եղել։ Մենք դուրս չենք եկել այնպիսի մի իրավիճակ, երբ որ կարող ենք օրեկան 5000 կամ 10000 թեստ անել։ Սա ահռելի մեծ թվեր չեն, սա ընդհանրապես պահանջում է որոշակի լուրջ ենթակառուցվածքային ներդրում եւ իհարկե մասնագետների վերապատրաստում։ Մենք ունենք բավական ժամանակ մասնագետներ վերապատրաստելու եւ կարծում եմ ֆինանսական միջոցներ էլ հավանաբար ունենք ենթակառուցվածքները էլ ավելի մեծացնելու։ Որքանով է դա արվել, դատելով թվերից չեմ կարծում որ շատ մեծ հաջողություններ ունենք այդտեղ։ Դառնալով աշխարից, հա, այսօր աշխարին, այսօր Վիետնամը հայտարարել է, որ կորոնավիրուսի նոր ավելի ագրեսիվ տեսակ է նրանց մոտ ուրեմն հայտնաբերվել, մարդիկ ավելի արագ են իրար փոխանցում հիվանդությունը եւ ծանր դեպքեր ավելի շատ են, ուրեմն շնչառական ապարատ միացրած է հիվանդների կեսին, պատկերացնում եք, չէ՞։ Ինչով է դա պայմանավորված, ինչ է դա նշանակում։ Հիմնականը, եթե վիրուսը փոխում է իր վարքը, դառնում է ավելի ագրեսիվ կամ հակառակը ավելի պասիվ, դա պայմանավորված է տվյալ վիրուսի ժառանգական նյութի մեջ տեղ ունեցող փոփոխություններով, որոնց մենք մուտացիաներ ենք անվանում։ Բնականաբար, եթե մեծ քանակի վիրուս է շրջանառվում, պատկերացեք վիրուսային նոր սերունդներ են անտատ առաջանում եւ այդ նոր սերունդների մեջ անպայման կգտնվեն այդպիսի խուլիգաններ, հա, անկարգներ, որոնք իրենց էլ ավելի վատ կպահեն, որովհետեւ այդ մուտացիաներ ունեն։ Որքան է հավանականությունը, որ այդպիսի անկարգ վիրուսներ, ավելի ագրեսիվ վիրուսների հայտ կգան, տվյալ վիրուսի դեպքում բավական ցածր է, որովհետեւ կորոնավիրուսը
ունի որոշակի մոլեկուլային մեխանիզմներ, որով կայունացնում է իր այդ ժառանգական նյութը։ Այդ առումով մեր բախտը բերել է, որովհետև օրինակ այլ ռնթ վիրուսները, նույն միավը, հա, կամ գրիպի վիրուսը, H1N1-ը, H1N1-ը կամ մյուս այլ շտամերը գրիպի, հա, իրենք շատ ավելի մուտացիաների ենթարկվող, ավելի արագ փոփոխվող եւ ավելի անկարգ վիրուսներ կարող են այդ արդյունքում առաջանալ։ Այս վիրուսը, կորոնավիրուսը բավական կայուն է տեսակետից, բայց Վիետնամի դեպքը, հաղորդումը Վիետնամի ցույց է տալիս, որ այնուամենայնիվ փոփոխությունները կարող են նաև գնալ այն ուղղությամբ, որ ավելի ագրեսիվ տեսակի հայտ կգա, եւ դա էլ զարմանալու չէ։ Ինչպես նաև հակառակը, որոշ փոփոխություններ կան, որոնք բերում են նրան, որ վիրուսը ավելի պասիվանում է։ Դուք կարող եք հանրամատչելի ձևով բացատրել, թե ինչ նշանակում մուտացիան։ Փոխվում է վիրուսի քիմիական կազմը, թե ֆիզիկական հատկանիշները, ի՞նչն է փոխվում։ Այ պատկերացրեք, ձեր առջև հենց այդ թուղթն է, որի վրա կա ինչ-որ տեքստ, տարրեր են, չէ՞։ Այդ տարրերը կան նաև հենց նույն վիրուսի ժառանգական նյութի մեջ, 4 տեսակի տարրեր են։ Տարբեր գործոնների ազդեցությամբ կարող է այնպես լինել, որ տարրի մեջ միած սխալ է լինում, Ա տարրի փոխարեն Տ-ն է լինում կամ Գ տարրի փոխարեն Ց-ն է լինում։ Այդ փոփոխությունը կարող է իր վարքի, վիրուսի վարքի վրա ազդել, կարող է ընդհանրապես ազդել, հա, շատ դեպքերում այդ մուտացիաները, տարրերի փոփոխությունները, որոնք տեքստի մեջ լինում են, դրանք որևէ դրական կամ բացասական հետևանք չեն ունենում, բայց որոշ դեպքերում դրանք կարող են վիրուսին տալ առավելություն, օրինակի համար վիրուսը կարող է ավելի արագ մեկ տիրոջից մյուսին անցնել, այն օրինակը հենց որը դուք ասացիք Վիետնամում, այսինքն այդ փոփոխությունները դրանք անընդհատ տեղ ունեցող փոփոխություններ են, որտեղ տեքստը, որը կա այդ գենոմ կոչվածը, երբ որ գենոմը ինքն իրան կրկնապատկվում է, կան որոշակի սպիտակուցներ, որոնք այդ գործողությունն են անում, գրում են այդ տեքստը, այդ գործողությունը անողները, տեքստ գրող սպիտակուցները, իրենք անթերի չեն աշխատում, իրենք էլ թերություններ ունեն եւ որոշ դեպքերում սխալ տարրեր են գրում, եւ այդ սխալ տարրերը կարող են ազդել հենց վիրուսի վարքի վրա, վիրուսը կարող է դառնալ ավելի ագրեսիվ, կարող է դառնալ ավելի պասիվ։ Իդեպ նույն H1N1-ի օրինակը, երբ որ դուք գրիպի բերեցիք, իսպանական գրիպը 20-րդ դարի սկզբին 2 տարի մոտավորապես պանդեմիան տևեց, հետո կամաց-կամաց արդեն ավելի պասիվ դարձավ հենց այդ մուտացիաների հետևանքով։ Մասնագետների մի մասն ասում է, որ վիրուսը այնուամենայնիվ գալիս է ալիքներով, հա, մեկ այլ մաս ասում է, չէ, ոչ մի ալիք էլ չկա, որ միասնական գործընթաց է եւ դժվար է այն փուլերի բաժանել։ Դուք որ տեսության կողմնակից եք։ Իրականում այդ ալիք կոչված առաջի ալիք, երկրորդ, երրորդ, դրանք ձևական պայմանական ձևակերպումներ են։ Այսինքն, եթե մենք ունենք իրավիճակ, երբ որ տվյալ տարածքում ամբողջ բնակչությունը չի վարակվել, այլ որևէ տոկոսն է վարակվել, եւ դուք չեք կարողանում վիրուսը ամբողջովին վերացնել այդ տարածքից, շատ հավանական է, որ կլինի այդ պայմանական երկրորդ ալիքը, հետո կլինի երրորդ ալիքը, բայց սա, այո, ընդհանուր գործընթաց է, ընդհանուր process է, որի մեջ դուք անընդհատ գտնվում եք այնքան ժամանակ, մինչև կամ բոլորը չեն վարակվում, կամ դրա դեմ չեն պայքարում, օրինակ, պատվաստման միջոցով։ Հետևաբար ես միշտ անընդհատ ամենասկզբից ասում եմ, այդ երկրորդ ալիք, երրորդ ալիք, դրանք շատ հարաբերական եւ շատ միգուցե նաեւ ոչ ինֆորմատիվ թեմաներ են, որովհետև շատ կարևոր է հասկանալ, որ քանի չկա պատվաստանյութ կամ քանի ամբողջ երկրագնդի բնակչությունը չի վարակվել, մենք անընդհատ այս վիրուսի հետ գործ ենք ունենալու, հետևաբար միշտ պետք է պատրաստ լինել նոր բռնկումներին։ Բոլոր դեպքերում մասնագետները նույն մասնագետները ասում են, որ աշնանը այնուամենայնիվ սրացում կլինի կապված սեզոնային սրացումների հետ, այսինքն բոլոր գրիպները կակտիվանան եւ կակտիվանա նաեւ կորոնավիրուսը, համաձայն եք։ Մենք տեսնում ենք արդեն, որ կորոնավիրուսը առանձնապես շատ մեծ կախում չունի եղանակից, այնինչ որ մենք ակնկալում ենք դերը տարածքին շոկին բան կլինի, այո, մենք հույս ունենք, որ կորոնավիրուսը իրեն կպայ մյուս ռեսպիրատոր վիրուսների նման եւ ըստ էության ամռանը արդեն կսկսի նվազել, բայց տեսնում ենք, որ ոչ, այդքան էլ այդպես չէ, դրա պատճառներն էլ, դրա պարզաբանումներն էլ կան, ինչու այդպես չէ, բայց կարծում եմ, որ աշնանը մենք այլ խնդիր կունենանք, երբ որ, այո, մյուս սեզոնային վիրուսները ի հայտ կգան, գլուխ կբարձրացնեն եւ դա կարող է հավելյալ ծանրաբեռնվածություն ունել բուժ համակարգի վրա, հատկապես այն ոլորտների, որտեղ նորից այդ շնչառական խնդիրները կարող են լինել, նորից այդ շնչառական սարքերի կարիքը կարող է լինել եւ սա կարող է հավելյալ գումարվել։ Դրա համար, ինչպես ասացի, շատ կարեւոր է այդ ռեսուրսները արագ մեծացնել, որպեսզի մենք պատրաստ լինենք ոչ միայն կորոնավիրուսի դեմ
նոր բռնկումներին, այլ նաև մյուս սեզոնային բռնկումներին, որոնք մենք անդադար ունենում ենք գրիպի տեսակետից, կորոնավիրուսների, մյուս կորոնավիրուսների, դրանք ոչ միտեղ չեն վերացել, իրենք նորից կլինեն։ Ժամանակ առ ժամանակ այս կամ այն հզոր երկրում, բնականաբար ոչ Հայաստանում, հայտարարում է, որ արդեն սկսվել են փորձարկումները մարդկանց վրա, այսինքն առաջ մի քայլ կատարվել է։ Դուք դրան լուրջ եք վերաբերում, դա ինչ է նշանակում։ Պատվաստանյութի կամ դեղամիջոցի։ Այս պայդրությամբ 150-ից ավել պատվաստանյութեր փորձարկման տարբեր փուլերում են գտնվում, ընդ որում որոշները շատ հաջող կարողացել են անցնել կլինիկական փորձարկումների առաջի էտապը, երկրորդ փուլ են մտել, հա։ Կլինիկականը դա մարդկանց վրա է, այո, կլինիկական փորձարկումները պայմանականորեն 3 փուլերի են բաժանում եւ 3 բոլոր փուլերն էլ նրանք արդեն մարդկանց խմբեր են իրենց մեջ ներառում։ Առաջի փուլը դա կարևոր է անվտանգության տեսակետից, որպեսզի տեսնեն որևէ առողջական տեսակետից կողմնակի էֆեկտներ արդյոք առաջանում են թե ոչ։ Իսկ երրորդ փուլերը արդեն հիմնականում պատվաստանյութի արդյունավետությունն են ստուգում եւ մենք ունենք այսօրվա դրությամբ փորձարկումներ պատվաստանյութերի տեխնացուներ, որոնք առաջի փուլը անցել են հաջողության, նույն մոդեռնայինը կամ նույն Օքսֆորդի պատվաստանյութը, եւ ես հուսով եմ, որ գոնե մինչեւ հաջորդ տարվա համար մենք արդեն կունենանք որոշակի պատվաստանյութեր, բայց տեսեք, այստեղ խնդիրը այն է, որ եթե վաղը նույնիսկ որևէ մի ընկերություն կամ կոնսորցիում հայտարարի, որ այո, բոլոր 3 փուլերը մենք անցել ենք եւ շատ հաջող են անցել, լուրջ խնդիր է առաջանալու այդքան մեծ քանակի պատվաստանյութ ստեղծելը, որովհետև եթե մենք խնդիր ունենք գլոբալ բոլորին պատվաստելու, կոպիներ այսինքն ստեղծելը, հա, արտադրական խնդիր է առաջանում, որևէ մի ընկերություն միայնակ չի կարողանալու 7 միլիարդից ավել պատվաստանյութ ստեղծել, այսինքն դերևս նաև ժամանակ կպահանջվի, որպեսզի այդքան քանակի պատվաստանյութեր ստեղծեն։ Հետևաբար այն հույսերը, որ այ 2-3 ամսից կամ մինչև նոր տարի մենք արդեն կունենանք շուկայում պատվաստանյութ, ես չեմ կարծում, որ իրական են։ Վերջին հարցը, Հովակին, մեր քաղաքացիներ շատերը մտահոգություն են հայտնում, որ մեր նման ոչ այնքան զարգացած երկրներ, հա, կուղարկեն անօրինակ պատվաստանյութներ, մտածելով, որ նրանց հետ է լա հերիք։ Դուք համաձայն եք այդ մտահոգության հետ, կիսում եք, թե կարծում եք դա դավադրության տեսություն է։ Չէ, դա բացարձակ հենց այդ ձեր ասած դավադրության տեսության մեջ կարելի է տեղավորել այդպիսի տրամաբանությունը, որովհետև այն պատվաստանյութերը, որոնք ստեղծվում են վիրուսային վարակների դեմ եւ որոնք նաեւ մեր երկիրն է ձեռք բերում, կան որոշակի խողովակներ, որոնց միջոցով դա արվում է։ Տեսեք, նախ ընկերությունները, որոնք պատվաստանյութ են ստեղծում, տեխնոլոգիաները պահում են իրենց ձեռքում, այսինքն սա այն տարբերակը չի, երբ որ ջեներիկներ կան, դեղերը ունեն նաեւ որոշակի ջեներիկներ, չէ՞, որ կարող են նույն ասպիրինը Հնդկաստանում արտադրեն, չգիտեմ, Մոզամբիկում եւ այլն, եւ համարեք, որ այնտեղի արտադրանքը միգուցե անվորակ է։ Պատվաստանյութերի դեպքում այդ մեխանիզմը չի գործում, պատվաստանյութը հիմնականում արտադրող ընկերությունը մեկն է լինում, եւ եթե ինքը արտադրանքը ապահովում է, ապահովում է բոլոր երկրներին, անկախ նաեւ դա Հայաստանն է, թե որևէ մեկ այլ երկիր։ Եւ խողովակները, որով նաեւ մեր պետությունը ձեռք է բերում այդ պատվաստանյութերը, միշտ նույն մեխանիզմով են աշխատում, գնում են այդ պատվաստանյութը նույն ընկերությունից, որից եւ գնում են մնացած այլ երկրները, Եվրոպայից, Ասիայից կամ Միացյալ Նահանգները, հա։ Հետեւաբար այստեղ խոսել վուրակի մասին, մտահոգությունը ես հասկանում եմ, բայց դա շատ անտեղի է։ Եվ այդ միշտ այդ խոսակցությունները եղել են տարբեր այլ պատվաստանյութերի հետ կապված, բայց շատ հեշտությամբ դրան կարելի է փառատել, երբ որ դուք կգնաք պատվաստվելու, էական չի կլինի դա կորոնավիրուսի դեմ, թե որևէ այլ մի որևէ վարակի, պատվաստվողը իրավունք ունի նայել, թե ինչ են իրեն պատվաստում, եւ բոլոր բժիշկները դա անպայման այդ ինֆորմացիան տրամադրում են, նրանք ցույց են տալիս ինչ են պատվաստում, եւ դուք կարող եք ստուգել այդ նույն ընկերության արտադրանքն է թե ոչ, արդյոք դա ժամկետի մեջ է գտնվում թե ոչ, եւ դրանից հետո պատվաստվել։ Հետևաբար այստեղ խոսել այն մասին, որ մեզ կբերեն շատ այսպես վատ պատվաստանյութ, որտեւ մենք տնտեսապես ավելի աղքատ երկիր ենք, դա ուղղակի այսպես նույն ձեր ասած դավադրությունների ցանկից է։ Շնորհակալություն։ Ես եմ շնորհակալ։ Հեռանկարի տաղավարում էր վիրուսաբան Հովակիմ Զաքարյանը։